մենք չենք հաստվում, մենք պայքարում ենք, վերակազմակերպում ենք, մեր գործընթացը հետ բերելու համար։ Ունենք երկու խնդիր, քանի որ վարչապետը փախքը փախած է, հայտնի չի որ երկրի դեսպանատան պատվալում կամ բունկերում է գտնվում, կառավարությունը մատնված է անգործունեության, մենք հիմա երթով շարժվում ենք դեպի կառավարություն։ Ժամերի ընթացքում ազգային ժողովը պարտավոր է գումարել արտահերթ լիստ և հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Այս պայքարը չի կանգնելու, ինչքան ուզում ես ձերբակալի, ումը ուզում ես ձերբակալի, ճանապարհները փակի թող, մարդիկ չգան, այս բոլորը կգան ձեր տուն, եթե դու չհասկանաս և չհեռանաս։ Նիկոլ, դու այս ժողովրդի արժանապատվությունը և ինքնասիրությունն ես ծախել, դու պետք է դա հասկանաս, դու այս պահից և ընդհանրապես այս ժողովրդի չարիքն ես, առանց արյու, առանց